բոլորիդ, հարգելի ներկաներ։ Հայկական սպորտի զարգացման ասոցիացիայի հասարակական կազմակերպության կողմից Ստեփանավան համայնքում կայացավ Եվրոպական սպորտի շաբաթ համաեվրոպական միջոցառումը եղիր ակտիվ խորագրով։ Եվ այժմ ամփոփում ենք համաեվրոպական միջոցառումների շարքը։ Առողջ մարմնում, առողջ հոգի։ Այս արտահայտությունը կարծում եմ ծանոթ է շատերին, եւ այն ունենալով ավելի քան 2000 տարվա պատմություն, դարձել է արդեն թևավոր խոսք, որը բառացիորեն նշանակում է. պահպանելով մարմինը առողջ, մարդը պահպանում է նաև իր հոգու առողջությունը։ Իսկ ինչ է պետք առողջ մարմին ունենալու համար։ Հետևել առօրյա սննդին, հետևել աշխատանքի ու հանգստի ռեժիմին, եւ որ ամենակարևորն է լինել ֆիզիկապես ակտիվ։ Ֆիզիկական ակտիվությունը եւ սպորտով կանոնավոր զբաղվելը բարելավում են սիրտանոթային եւ շնչառական համակարգի վիճակը, օրգանիզմի պաշտպանական ֆունկցիան, եւ բացի այս բոլորից մարդն ունենում է ավելի լավ ինքնազգացողություն, բարձր տրամադրություն, ավելի ինքնավստահ է, հեշտությամբ է կատարում առօրյա գործերը եւ նույնիսկ ունի ավելի բարձր աշխատունակություն։ Կարծում ենք, արդեն իսկ տպավորիչ է։ Եվ սպորտի դրական ազդեցությունների ցանկը կարելի է անվերջ շարունակել։ Այսօր մեր սիրելի Ստեփանավանում տրամադրվածությունը մարզական էր։ Եվ այդ ամենը պայմանավորված էր նրանով, որ այս տարի Եվրոպական սպորտի շաբաթ միջոցառումը անց էր կացվում հենց այստեղ, Ստեփանավան քաղաքում։ Եվ այս գեղեցիկ միջոցառման շրջանակներում իրենց ակտիվ մասնակցությունն ու տաղանդը ցուցաբերեցին ոչ միայն սպորտի բնագավառի մեր համաքաղաքացիները, այլ նաև ողջ համայնքի բնակչությունը, ինչի արդիվ մեր խորին շնորհակալությունն ենք ուզում հայտնել Եվրոպական սպորտի շաբաթ միջոցառման կազմակերպիչ պարոն Սամվել Բեկթաշյանին, տարբեր մարզաձևերում ներկայացած մեր համաքաղաքացիներին, ակտիվ մասնակից կառույցներին։ Սիրելի հանդիսատես, բեմ է բարձրանում Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի վոկալ խմբի ամենափոքրիկ սաները։ Մեր փոքրիկները առաջին անգամ են դուրս գալիս բեմ։ Եկեք նրանց դիմավորենք բարձր ծափողջույններով։ What's your name?
ունենալ բարեկազմ, սլացիկ, ձգված մարմին։ Սա թերևս յուրաքանչյուրիս բաղձարի նպատակներից է։ Սակայն այդ նպատակի իրագործումը սարերի հետևում չի լինի, եթե պարզապես զբաղվենք որևէ սպորտաձևով։ Շատ քայլենք, պարենք, հեծանիվ վարենք և վարենք առողջ ապրելակերպ։ Դեռևս հին ժամանակաշրջանում հայ ազգը միշտ աչքի է ընկել իր ճկունությամբ և հնարամտությամբ։ Հայ պատմաբան Մովսես Խորենացու շնորհիվ հայտնի է, որ օլիմպիական չեմպիոն դարձած առաջին հայը եղել է Տրթա 3-րդ արշավունին, իսկ մեծ հայքի Վարազդատ թագավորը դարձել է չեմպիոն բռնցքամարտում, որն արագորեն դարձավ բոլորի կողմից սիրված սպորտաձև։ Վարազդատ թագավորին Խորենացին իր հայոց պատմություն վեպում այսպես էր նկարագրում. Վարազդատը երիտասարդ էր, համարձակ, վսեմ և ուժեղ, շատ հմուտ էր անքնաձգությամբ զբաղվում, կատարել է բազմաթիվ սխրանքներ։ Hey
Սպորտը Հայաստանում սկսեց առավել զարգանալ 20-րդ դարաշրջանին, երբ Հայաստանը առաջին անգամ ԽՍՀՄ կազմից սկսեց մասնակցել Եվրոպայի մրցաշարին։ Առաջին միջազգային հայ չեմպիոնը դարձավ ծանր ատլետ Երևանից Իվան Ազդարովը։ Նա շահեց ոսկի մեդալ և ամենացածր քաշային կարգում դարձավ առաջատարը ռեյսինգում։ Մեր երկրի համար օրհասական պահերին ևս հայ մարդիկները իրենց արիությամբ ու տոկուն կամքով բազմիցս են ապացուցել իրենց հայրենասիրությունն ու նվիրվածությունը հայ ազգին և Հայաստան աշխարհին։ Ընդ որում հայտնի սպորտմենուհիները ոչինչով չեն զիջել հակառակ սեռի ներկայացուցիչներին, երկրի պատիվը բարձր պահելու հայրենասեր գործում։ Սիրելի հանդիսատես, նախասրահում ձեզ սպասում է Մշակույթի պալատի նկարչական խմբի աշակերտների սպորտ դիմացկերով խորագրով ցուցահանդեսը։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչ են ասել սպորտի և առողջ ապրելակերպի մասին անվանի մարդիկ։ Եթե մարդն ինքը հետևում է իր առողջությանը, ապա դժվար թե գտնվի բժիշկ, որն ավելի օգտակար լինի իր առողջության համար, քան ինքը, ասել է հույն փիլիսոփա Սոկրատեսը։ Պետք է պահպանել մարմնի ամրոցը, որ պահպանվի հոգու ամրությունը, ասել է Վիկտոր Հյուգոն։ Եթե զբաղվենք ֆիզիկական վարժություններով, կարիք չի լինի տարբեր հիվանդությունների դեմ դեղեր ընդունել, հատկապես, եթե միևնույն ժամանակ պահպանենք նորմալ ռեժիմի մյուս ցուցումները, Իբն Սինա։ Պետք է անհապաղ թափ տալ ինքդ քեզ ֆիզիկապես, որ առողջ լինես բարոյապես, ասել է Լև Տոլստոյը։ Բոլորին մաղթենք անսպար եռանդ, նորանոր բարձունքների հաղթահարում։ Եկեք միշտ հիշենք, որ միայն առողջ ժողովուրդը, առողջ ազգն է ընդունակ բարձր նվաճումների և մշտապես անպարտելի պահենք մեր հայեցի ու հայկական ոգին։ Եվ իհարկե, չմոռանանք նաև ժպիտի մասին, քանի որ անկեղծորեն ժպտալն ու սիրտը բարությամբ լցնելը նույնպես հիանալի միջոց է ընդդեմ բոլոր հիվանդություններին։ աշխատակազմի քարտուղար Տիգին Գայանե Քալաջյանին։
Բարև ձեզ սիրելի ստեփանավանցիներ, այսօր ինչ խոսք իրոք շատ տոնական ու մեծ տրամադրություն ամեն բոլորիս մոտ։ Ես այժմ ուզում եմ Ստեփանավան համայնքի ղեկավարի պաշտոնակատարի ուղերձը հղել բոլոր մասնակիցներին։ Սիրելի ստեփանավանցիներ, ներկաներ և հյուրեր, շատ հաճախ Ստեփանավան անվանում ենք մշակութային զբոսաշրջային քաղաք, բայց մեր քաղաքը պակաս սպորտային չէ։ Մեր պատանիները տարիներ շարունակ տարբեր զուգատեսներում բարձր են պահում Ստեփանավանի պատիվը։ Այսօր էլ մեր սիրելի քաղաքը ընդունել է Եվրոպական սպորտի շաբաթ Հայաստան ծրագրի հարյուրավոր ներկայացուցիչների, ստեղծելով սպորտային մեծ տոն, որի համար իմ և համայնքապետարանի անունից հայտնում եմ խորին երախտագիտություն։ Ուրախ ենք ընդունել ձեզ սիրելի մարզիկներ, հարգարժան նախաձեռնողներ։ Վստահ եմ, այս միջոցառումները նպաստելու են առողջ ապրելակերպի խրախուսման ու տարածմանը, և որ ոչ պակաս կարևոր է փոքր քաղաքներում մարզական կյանքի ակտիվացումը։ Այս ամենը մի կարևոր առաքելություն ևս ունի։ Մեր երկիրը պատերազմող երկիր է, և մեր այսօրվա մարզված պատանիները վաղվա մեր ուժեղ զինվորներն են։ Բարի ընթացք այս սպասված միջոցառմանը, հաջողություն բոլորին։ Ստեփանավան համայնքի ղեկավարի պաշտոնակատարի անունից շնորհակալագրեր հանձնել այս միջոցառման կազմակերպիչներին։ Խնդրում եմ, համեցեք։ Տրվում եմ Հայկական սպորտի զարգացման ասոցիացիա հասարակական կազմակերպությանը Եվրոպական սպորտի շաբաթ համաեվրոպական միջոցառումը Ստեփանավան համայնքում կազմակերպելու, բնակչության շրջանում առողջ ապրելակերպի խրախուսման, սիրողական սպորտը և մարզական կյանքը ակտիվացնելու համար Ստեփանավան համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արմեն Գրիգորյան։ Եվ Եվրոպական սպորտի շաբաթ Հայաստան ծրագրի ղեկավար Սամվել Էքթաշյանն։
պարոն Դավիթ Մանոյանի։ Իմ համար մեծ պատիվ է լինել IOC-ի դեսպանը Հայաստանում։ Շնորհակալ եմ ջերմ նկարության համար, շնորհակալ եմ կազմակերպիչներին նման հրաշալի միջոցառում անցկացնելու համար։ Այս միջոցառումը կարողում է լինել ակտիվ, լինել առողջ, բացի այն, որ մասնակից երեխաներից ես հորդորում եմ նրանց ծնողները, մեր տատիկներն ու պապիկներն իրենց առողջությանը հետևել, լինեն ակտիվ ու երջանիկ։ Շնորհակալ եմ։ Եվրոպական սպորտի շաբաթ Հայաստանի ծրագրի ղեկավար պարոն Սամվել Բեկթաշյանին։ Սիրելի ստեփանավարցիներ, միջոցառման հարգելի մասնակիցներ, հակասական զգացողություններ ունեմ, մի կողմից շատ ուրախ եմ, որ մեկ տարուց ավել նախապատրաստած մեր միջոցառումը այսօր այս պահին հասնում է իր գագաթնակետին, բայց նաև տխուր եմ, որ ավարտվեց այս միջոցառումը, որի ընթացքում առիթ ունեցա շփվել ծանոթանալ Հայաստանի Հանրապետության 6 քաղաքների ներկայացուցիչների հետ, զրուցել նրանց հետ սպորտի մասին, մասնակցել միջոցառման, ինքս խաղալ բասկետբոլ ալավերդիում։ Արիք
ունեցել եմ այս օրերի ընթացքում գրեթե բոլորի հետ խոսել սպորտի, առողջ ապրելակերպի կարևորության մասին, առավել ևս մեր համավարակի պայմաններում, չեմ ուզում կրկնվել, սակայն ուզում եմ ևս մեկ անգամ հորդորել բոլորին, թե մեծերին, թե ավելի երիտասարդներին, չկորցնել ցանկացած առիթ ակտիվ լինելու, սպորտով զբաղվելու համար։ Մեր այս միջոցառման կազմակերպական աշխատանքները, ինչպես նշեցի, բավական երկար են տևել մեր եվրոպացի գործընկերների հետ բավական ուժ աշխատանք ենք տարել ու ուզում եմ իմանաք, որ այս կազմակերպական աշխատանքի հետևում շատ մեծ թվով մարդիկ կան, ուզում եմ ծափահարենք բոլորին, և նրանց ցանկում ուզում եմ երկու անուն նշել, դա հայկական սպորտի զարգացման ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Արտուր Նազարյանն է և կազմակերպության գործադիր տնօրեն Ազատ Աքոջանյանը, ովքեր հարգելի պատճառով Նաև մենք էլ ունենք մի շարք շնորհակալելու, խնդրեմ մեր թիմի երեխաներին, իրենց էլ ուզում եմ առանձին դեր ծափահարենք, Հիմա ես հերթով կարդամ ձեր անունները կամ ձեր կազմակերպությունների անունները, խնդրում եմ մոտենաք Շնորհակալային ենք ուզում հանձնել Ստեփանավանի փոխկալանքապետ Հրադ Աբրահամյանին, որ առաջինը արտադրեց ներկայացուցիչներին Իհարկե մեծ ուսերին գրել մարզադպրոցի տնօրեն Արտակ Սաքանյան Ստեփանավանը տարբերվում էր նաև մնացած քաղաքներից քաղաքի կազմակերպությունների ներգրավմամբ, ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հանձնել նրանց, Ստեփանավանի Թեքյանի համանթիվ 6 միջնակարգ դպրոցին,
ուսումնասիրությամբ միջոցառմանը մասնակցեցին ձեր մանկապարտեզները։ Խնդրեմ Ստեփանավանից 1 մանկապարտեզի, 3 մանկապարտեզի և Կարապետյանի անվան մանկապարտեզի։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր ամենաճանաչված մարզիկներից մեկին Հայաստանի ազգային հավաքականի անդամ մեր Դավիթ Մանոյանին, ով լինելով շատ զբաղված որպես մարզիկները բավական քիչ գրաֆիկ ունեն, բայց գտան ժամանակ միանալու ես և լինելու մեր դեսպանը ներկայացնելու մեր երկրի ամբողջ Եվրոպան։ Շնորհակալ եմ։ Եվ իրենի ներկաներ, շարաշայրով դեր ամպերությունը, երկու գավաթ ունենք մենք նախատեսած Ստեփանավանի համար, բայց քանի որ մեր փառատոնը մրցույթային տարր չի պարունակում, որոշեցինք այդ գավաթները շնորհակալագրի հետ միասին հանձնել Ստեփանավանի մանկապատանեկան մարզադպրոցին, Քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար պարոն Արմեն Գրիգորյանի շնորհակալագրի հետ միասին ուզում եմ ևս մեկ գավաթ հանձնել Ստեփանավան քաղաքի այս հրաշալի փակման արարողությունը կազմակերպելու համար։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորին մասնակցության համար, այս միջոցառումը ներկայացնելու համար, եւ ինձ կարգի ես որոշակի տխրությամբ, բայց եկող տարի բոլորիդ կրկին հանդիպելու ցանկությամբ Եվրոպական սպորտի շաբաթ, համաեվրոպական 7-րդ եւ հայաստանյան 2-րդ ծրագիրը հայտարարում եմ փակված։